Հայաստանի անկախության օրվա առիթով ուղերձ է եղել Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսին։ Նա նշել է, որ տարածաշրջանում ստեղծված նոր իրավիճակը ստիպում է խորացնել կապերն ու կյանքի կոչել նախկին պայմանագրերը։ Ռուսաստանի վարչապետ Միխայել Միշուստինը նույնպես Հայաստանի անկախության օրվա առիթով շնորհավորել է վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Միշուստինը նշել է, որ ամրապնդվում է հայ-ռուսական առևտրատնտեսական և ներդրումային համագործակցությունը, հաջողությամբ իրականացվում են էներգետիկ, արդյունաբերական և տրանսպորտային ենթակառուցվածքների համատեղ ծրագրերը։ Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը և Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը շնորհավորել են Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին Ռուսաստանի պետական դումայի ընտրությունների կապակցությամբ, որոնց նախնական արդյունքներով միասնական Ռուսաստան կուսակցությունը ստացել է ցայների մեծամասնությունը։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը անկախության օրվա կապակցությամբ Երևանում այցելել է Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոնտեր Պետրոսյանին և շնորհավորել նրան։ Կողմերը քննարկել են Արցախում տեղի ունեցող վերջին զարգացումներին, միջազգային կարգավիճակի հստակեցմանը, ինչպես նաև դրան հասնելու ջանքերին առնչվող հարցեր։ Ազգային ժողովի նախկին պատգամավոր հանրապետական խմբակցության նախկին անդամ Առաքել Մովսիսյանը սնանկ է ճանաչվել, նրա դեմ դատական հայցը ներկայացրել էր Ամերիա բանկը, պահանջելով վերադարձնել 26.773.000 դրամ պարտքը բանկին։ Հայցը բավարարվել է սնանկության դատարանը, արգելանք է դրել Մովսիսյանի գույքի վրա։ Արարատի մարզի Երասխում համայնքում հանդիսավոր արարողությամբ բարձրացվել է այս պահին հանրապետությունում եղած ամենամեծ եռագույնը։ 6 մետր լայնությամբ ու 12 մետր երկարությամբ դրոշն ամրացվել է 35 մետր բարձրությամբ դրոշակաձողի վրա, հենց Երասխի հրապարակում, որով անցնում է միջպետական ճանապարհը։ Բաքվում ավարտվել են Ադրբեջանի, Թուրքիայի և Պակիստանի հատուկ նշանակության ուժերի 3 եղբայր 2021 զորավարությունները։ Իրանի արտաքին գործերի փոխնախարար Մոհամեդ Քազիմ Սաջափուրն այսօր մեկնելու է Ադրբեջան, նա հանդիպումներ է ունենալու նաև Ադրբեջանի պաշտոնյաների հետ, նրա օրակարգը չի բացահայտվել։